Ձեռք բերեք իսպանական բարձրորակ սալիկների լայն տեսականին, սկսած 1 քառակուսի մետրն ընդամենը 3300 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Շարունակում ենք մեր թողարկումը, առաջին լրատվականի եթերում Կրկին Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Մանավանդ այս նախընտրական շրջանում մենք խոսում ենք հիբրիդային հարձակումների մասին, պետությունը հայտարարում է, որ միջոցներ է ձեռնարկում դրան դիմագրավելու համար, հենց տեսությունից հիբրիդային պատերազմի մենք գիտենք, որ դա ունի իր տեղեկատվական կոմպոնենտը, հաշվի առնելով այն, որ մենք ապրում ենք մի դարաշրջանում, երբ տեղի ունենում գլոբալ տեղեկատվական եւ հեռահաղորդակցային հեղափոխություն եւ հեղափոխության հասանելիությունը դարձել է աննախադեպ, յուրաքանչյուրս դարձել ենք ինֆորմացիայի թե սպառող, թե հաղորդող այս պայմաններում շատ կարևոր է, որպեսզի մենք որոշակի, այսպես ասենք, հոգեբանական իմունիտետ ունենանք այն դեպքերի համար, երբ հստակ գործողություն է կատարվում խաթարելու մեր, այսպես ասենք, հանրային հոգեբանական հավասարակշռությունը, այն բեկելու այդ արշավը կազմակերպող, ասենք, երկրի կամ շահերի խմբի շահերին համապատասխան։ Ի վերջո մենք էլ ունենք մեր շահերը, ունենք թե չունենք, սա էլ է հարց։ Սա ըստ էության վերածվում է նաև այո նարատիվների պատերազմի։ Նրանք ասում են՝ մի բան մենք դրան հակադարձում ենք ուրիշ բանով, հա, նրանք արձակում են նարատիվներ, մենք մեր նարատիվներով ենք դիմագրավում դրան, այո, սա պայքար է եւ ելքը որոշվելու է պայքարի արդյունքում, բայց այնուամենայնիվ ինքնահայեցումը կամ ներհայեցումը չափազանց օգտակար է։ Փորձենք հասկանալ, թե որտեղ են մեր բացերը, ինչ պետք է անել մեր դիմակայունությունը բարձրացնելու համար։ Եվ այդ նպատակով ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել մեր տաղավարում, սիրով ուզում եմ ներկայացնել։ Մեր հյուրն է սոցիոլոգիայի գիտությունների թեկնածու եւ կոգնիտիվ եւ հոգեբանական պատերազմների հարցերով փորձագետ Հայկ Տրունյանը։ Բարև ձեզ, պարոն Տրունյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ձեր շնորհակալություն։ Ձեր նորամուտն էլ ինձ ուրախացնում է մեր լրատվականում։ Պարոն Տրունյան, 21-րդ դարում իհարկե պատերազմները քաղաքակրթության պատմության հենց առաջին օրվանից սրանք զուգահեռ պատմություններ են, հա։ Բայց եթե ոչ մեր պատմությունը, հենց պատերազմների պատմությունը։ Այո, կարելի է նաև այդ ձևով գնահատել, բայց այն որ 21-րդ դարում պատերազմի բնույթը էականորեն փոխվել է, դա գոնե մենք առնչվել ենք եւ շարունակում ենք առնչվել դրան, հա։ Խոսում ենք հիբրիդային պատերազմից, որպես պատերազմ, որը վարվում է գերազանցապես ոչ ռազմական միջոցներով, չնայած չի բացառում դրա կիրառումը եւս, հիմա խոսվում է դրա մասին եւ ըստ էության այդ պատերազմի թիրախում յուրաքանչյուր քաղաքացի է, որովհետեւ բոլորն ունեն սմարթֆոն։ Մեզ պետք է իմունիտետ ունենալ։ Մենք տեսնում ենք, որ այդտեղ մենք դեռ բացեր շատ ունենք։ Ձեր այսպես դիագնոստիկ գնահատականը, հա, որքանով է հանրությունը պատրաստ այս խնդիրը հաղթահարելուն, այս պահի դրությամբ համեցեք։ Եթե թույլ տաք, ես երևի մի քիչ թեորետիկ մասով կսկսեմ։ Նայեք, հիմա մենք հասել ենք նրան, որ կոգնիտիվ պատերազմը, որը նույն ձևի հոգեբանական ինֆորմացիոն պատերազմի խոշոր ուղղություն է, ինքը դարել է
6 պատերազմների ուղղությունների նատոյական գնահատականով տիեզերքային, ցամաքային, ծովային 6 պատերազմներից մեկը պատկերացնում եք։ Բոլոր այսօրվա հզոր պետությունների բանակներում կան կոգնիտիվ պատերազմի զորամասներ։ Հատուկ ջոկատներ, որոնք բանակի հետ զուգահեռ զբաղվում են կոգնիտիվ, հոգեբանական եւ ինֆորմացիոն պատերազմներով։ Ստեղ հարցը կայանում է նրանում, որ սա ինչ-որ նոր երևույթ չի։ Պրոպագանդան, հոգեբանական պատերազմը եղել է շատ շուտվանից ու բոլոր հայտնի պատերազմները ունեցել են իրենց հոգեբանական եւ ազդեցությունը եւ նպատակները։ Բայց հիմա ինչի է դա դառել այդքան կարեւոր, որ պատերազմների մի ուղղությունն է դառել, որովհետև նեյրոբիոլոգիան հետազոտել է մարդու մտածելակերպը այնքան խոր, որ հիմա շատ հեշտ է հասկանալ, թե ինչի վրա ազդել, որ մարդը կամ հասարակությունը կամ ինչ-որ մի խումբը անի այն, ինչ դու ուզում ես։ Որ պատկերացնեք, դա մի կողմից շատ հեշտ ու պրիմիտիվ բան է, որովհետև մենք մարդիկ շատ պրիմիտիվ կենդանիներ ենք, մյուս կողմից բարդ process է, որովհետև հասարակությունները տարբեր են լինում։ Բայց դրա համար կան արդեն հստակ ծրագրեր, սիստեմաներ, ոնց պետք է անես, որ հասնես քո ուզած նպատակին։ Առաջինը դա սոցիոլոգիան հետազոտում է մենտալիտետը, հասարակության, մտածելակերպը, ինչ է կատարվում ու զուգահեռ դրան մշակութային, իհարկե, մի բան է, ասենք, X երկրի հասարակության վրա որ կազդեն ինչ-որ գործիքներ, բայց լրիվ զերո ազդեցություն որ դուք պատկերացնեք եւ տոտեմները եւ էպոսները, գույները, դրանք բոլոր պատմական վախերը, որ հերոսի կերպարը, դրանք բոլորը տարբերվում են տարբեր հասարակություններ։ Դրա համար սոցիոլոգիայի խնդիրը նրանում է, որ ինֆորմացիան հավաքի։ Դրանից հետո անալիտիկները զբաղվում են սրա վերլուծության հարցով։ Դրանից հետո գալիս են հոգեբանները, լինգվիստները, որոնք արդեն ձևավորում են այս սրա հիման վրա, ինչ թույլ կամ ուժեղ կողմեր ունի հակառակորդի հասարակություն կամ էլ քո հասարակությունը, եթե դու քո հասարակությունով ես զբաղվում։ Դրանից հետո արդեն պատրաստվում են նարատիվներ։ Նարատիվները դրանք պատմույթներ են, որի հիման վրա դու արդեն ձևավորում ես social engineering ես անում այդ հասարակությունը։ Դա չի նշանակում, որ սուտ պետք է լինի, կարող է եւ ճշմարտություն լինի, կարող է եւ սուտ լինի, բայց արդեն փաստը դարձնում ես ճշմարտություն, գնահատական է տալի, երբ որ փաստին տալիս ես գնահատական, դա արդեն ճշմարտություն է դառնում, հայացք է դառնում։ Ճշմարտությունը չի նշանակում, որ դա ճիշտն է կամ սխալն է, այլ հայացք է։ Հիմա այս process-ը դառել է բանակային, որ պատկերացնեք, ռազմական ոլորտի ստրատեգիական ուղղություն։ Ու բոլոր պետությունները, թե դա կլինի ՆԱՏՕ-ն, թե Չինաստանը, թե ռուսական, թե պարսկական բանակներում, սրանք ամենակարևոր ուղղություններից մեկն են այսօր։ Այն ինչ կատարվում է մեր աչքի դեմ Պարսկաստանում, դա իրենց հոգեբանական հատուկ զորամասների արդյունքն է, որովհետև իրենք կոգնիտիվ պատերազմին շատ լուրջ են նայում, դրա համար կարողացան համախմբեն հասարակությունը, կարողացան ճիշտ հակա թշնամական նարատիվներ տարածեն ու իրենց իրավիճակի եւ ասիմետրիկ պատերազմին դիմադրեն։ Բայց հարվածակայունություն ձեռք բերել, այո, որ դուք պատկերացնեք, մի հատ պրիմիտիվ օրինակ բերեմ, Պարսկաստանը Lego խաղի վիդեո ռոլիկներ էր պատրաստել, որտեղ ներկայացրել էր ամբողջովին իրենց նարատիվը։ Ու Պարսկաստանը այդ վիդեո ռոլիկների միջոցով ներկայացրել էր իրենց պայքարը, թե ում դեմ էր։ Իրենք ոչ մի անգամ չէին հայտարարել, որ իրենք ուզում են ամերիկական հասարակությանը կամ ամերիկացի քաղաքացուն սպանեն։ Իրենք չեն հայտարարել, որ մենք քրիստոնյաների դեմ ենք պատերազմ տանում։ Իրենք չեն հայտարարել, որ մենք հրեա ազգի դեմ ենք պատերազմ տանում։ Իրենք նարատիվ են ստեղծել, որ մենք Էփշտեյնի սատանիստների խմբի դեմ ենք պայքար տանում։ Պատկերացնում եք ինչքան խորքային, որովհետև մենք ենք քաղաքակրթությունը, այ իրենք բարբարոսներն են։ Ինչի համար են սենց է, որովհետև իրենք գիտեն ցավոտ կողմերը այսօրվա ամերիկական հասարակության ինֆորմացիոն դաշտի, իրենք հասկացել են, որ վիդեո ռոլիկները, պրիմիտիվ Lego-ի վիդեո ռոլիկները այսօր մեմի նման տարածվում են, որ երբ որ շուտ տարածվող վիդեո վիրուսային են դառնում, ու օգտագործելով արհեստական բանականությունը, որ պատկերացնեք մի քանի $1000 ծախսելով այդ ռոլիկները տվել են մեծ էֆեկտ ու Պարսկաստանի գաղափարը տարածվել է ու կապ չունի, որ Պարսկաստանը մեծ կորուստներ ունեցել, ինքը իր թշնամին ավելի մեծ է եղել,
կարևորը նա է, որ ինֆորմացիոն դաշտը իրանք կարողացել են գրավեն ու թելադրեն իրենց նարատիվները։ Հիմիկվա պատերազմներում արդեն կարևոր չի գրավել տարածքներ առանց մարդկանց։ Դա անիմաստ է։ Մենք Արցախի օրինակը տեսնում ենք, մենք հիմա այսօր տեսնում ենք Ռուսաստանի օրինակը։ Անիմաստ է գրավել տարածքներ, որտեղ չկան քաղաքացիներ, որտեղ քաղաքացիները պետք է որ հարկ վճարեն, բանկերից վարկ վերցնեն, տնտեսությունը զարգացնեն։ Եթե դու տարածք ես գրավել, ու այդ տարածքում ապրող չկա, դա նշանակում է, որ ինչ-որ մի բան սխալ ես անում։ Իսկ գրավել տարածք, որտեղ կապրեն մարդիկ, ու այդ մարդիկ կփոխեն իրենց հայացքները, կմտածեն այնպես, ինչպես դու ես ուզում, այստեղ պետք է արդեն լուրջ հոգեբանական, ինֆորմացիոն, կոգնիտիվ պատերազմի աշխատանք տանեն։ Ու այդ աշխատանքները մի քանի փուլային են լինում։ Առաջի փուլում գալիս է ինֆորմացիոն պատերազմը։ Դա պատկերացրեք, որ դու պետքա դաշտում ինչքան կարողանաս շատ ինֆորմացիա տարածես, որ ձեզ օրենտացիա լցնես մարդկանց մեջ։ Ինֆորմացիոն պատերազմը եթե բերում է էմոցիաների, դա արդեն անցնում է հոգեբանական պատերազմի դաշտ։ Երբ որ դու կարդում ես ինչ-որ լուրեր ու դրանից ջղայն անում ես կամ քո մեջ վախ է ծագում, դա ինչ-որ մեկը social engineer աշխատել է, հենց այդ նարատիվը պատրաստել է, որ դա քո վրա էմոցիոնալ աճի, որովհետև ինֆորմացիոն պատերազմի նպատակն է ռացիոնալ դաշտից քեզ որպես մարդ էակ անի, գցի էմոցիոնալ դաշտը։ Երբ որ դու անցար էմոցիոնալ դաշտում, դու արդեն անցար հոգեբանական պատերազմի դաշտ։ Հոգեբանական պատերազմը պատասխանում է հարցի, թե ինչ է մտածում մարդը։ Ինչի պատասխանն է։ Եթե դու կարողանում ես հենց այդ ինչը տաս քո թշնամուն, թե որ սահմաններում, հենց այդ սկրիպտները ինչի մեջ ինքը պետք է մտածի, արդեն դու սկսեցիր իր վրա ազդել։ Հոգեբանական պատերազմից հետո գալիս է մենտալ պատերազմը։ Այսը ավելի հետաքրքիր ու ավելի խոր աշխատանք է։ Մենտալ պատերազմը աշխատում է մարդու մշակույթի, պատմության, իդենտիֆիկացիայի ջարդելու հարցով։ Մենք բոլորս ունենք մեր արխիտեկտուրան, որովհետև մեզ մանկությունում դաստիարակել են, մենք դպրոցում պատմություն ենք կարդացել, եկեղեցի ենք գնացել, էպոսներն ենք կարդացել, մեր տատի պապիներից երգեր ենք լսել։ Սա ամենը կառուցել է մեր հայի արխիտեկտուրան, որի շնորհիվ մենք գիտենք, թե ինչու ենք մենք հայ, կամ որն է լինել հայը։ Մենտալ պատերազմի նպատակն է քո մեջից հանել այդ դրանք։ Դրա համար այսօրվա պատերազմներում շատ տարածված է, որ ասել, այս եկեղեցին հայկական չէ, աղվանական է։ Այս լիճը Սևան չի կոչվում, այս տարածքը Ստեփանավան չի կոչվում։ Հասկանում եք, որ պետք է հանել քո իդենտիֆիկացիան։ Ինչի է դա պետք։ Որովհետև զինվորը, հետո վերջի պատերազմը դա թեժ պատերազմ է։ Զինվորը զենքը ձեռքին պետք է հասկանա ինքը էլ ինչ է պաշտպանում իր ընտանիքից բացի։ Այն եկեղեցին, այն պատմությունը, այն հերոսի կերպարը։ Երբ որ դրանք չկա, ինչի համար ինքը պետք է պատերազմը տանի։ Սա մենտալ պատերազմ է, որը նույն ձևի արդեն պատկերացնում եք, չէ, ինչի հարցն է տալի։ Այլ մենտալ պատերազմից հետո գալիս է կոգնիտիվ պատերազմը։ Կոգնիտիվ պատերազմը պատասխանում է հարցի, թե մարդ ոնց է մտածում։ Պատկերացնում եք, սա արդեն ինչքան խորքային աշխատանք է։ Ոնց մտածելը հիմնված է տարբեր արդեն մեր նեյրոբիոլոգիայի, մեր ռեֆլեքսների վրա, թե մենք ինչ կոգնիտիվ շեղումներ ունենք, կան տարբեր կոգնիտիվ շեղումներ, որի շրջանում մենք ամեն ինչ տեսնում ենք, եթե չգիտեմ, մենք այսպիսի քաղաքական կարծիք ունենք կամ դիրքորոշում ունենք, մենք լրատվականներում մենակ դա ենք կարդում։ Ու դրան եւ օգնում են ալգորիթմները սոցցանցեր, որոնք մեզ նույն մենակ այդպիսի նորություններ են բերում։ Դրա համար հասարակությունները շատ հեշտ են բաժանվում տարբեր բևեռների։ Այ կոգնիտիվ պատերազմը աշխատում է նրա վրա, որ պատկերացեք, երբ որ դու մենտալը արդեն քանդեցիր մարդու իդենտիֆիկացիան, կոգնիտիվի շնորհիվ դու ձևավորում ես նոր մարդ, որ դուք պատկերացնեք, դա երկար ժամանակ չի, կարելի է մի սերունդի մեջ մտածելակերպ փոխել։ Ուզում եմ մի հատ վառ օրինակ բերեմ, ուրեմն Ռուսաստանում 2018 թվականին ֆուտբոլի 2017 թվին ռուսական ռոպագանդան սկսեց աշխատել նրա ուղղությամբ, որ եվրոպացիները, ամերիկացիները, արտասահմանցիները իրենք լավ մարդիկ են։ Մեր նման սովորական լավ մարդիկ են, որ հանկարծ գան հասարակությունը իրենց լավ ընդունի։ Դուք պատկերացնում եք Վոլգոգրադ քաղաքը, ինքը իրականում մի քիչ դեպրեսիվ, ծանր քաղաք է։ Ու Վոլգոգրադում չեմպիոնատներից մեկն էր։
մեկ ամսվա մեջ չեմպիոնատի ժամանակ մեկ ինչ որ կոնֆլիկտային իրավիճակ չի եղել ոչ թե մենակ Վոլգոգրադում, ամբողջ Ռուսաստանում, որովհետև ճիշտ նարատիվային աշխատանքը բերել էր դրական արդյունքի, մենտալիտետ էր փոխվել։ Սեպտեմբեր ամսին 2018 թվին, երբ որ չեմպիոնատը արդեն ավարտվեց, ռուսական ռոպագանդա ամբողջ շովին սկսեց աշխատել նրա մասին, որ արևմուտքը ռուսական թշնամական քաղաքակրթություն է։ Եվ դրանից հետո միանգամից փոխվեց հայացքը դեպի արևմուտք։ Մարդիկ այսօր դառել են շատ հեշտ կառավարելի, որովհետև դուք ինքներդ ասեցիք, մենք դառել ենք ինֆորմացիայի մի մաս, մենք ապրում ենք մետա աշխարհի մեջ, երբ որ քո հեռախոսի մեջ դու ժամերով ավելի շատ ես, քան թե օֆլայն կյանքում, երբ որ մարդ արդեն 15 րոպեից ավել առանց հեռախոսի չի կարողանում ապրի, սա շատ լուրջ մարդու կերպար է փոխվել։ Ու այս կերպարը եւ փոխել է մեզ, հայերիս, փոխել է մեր ընտանիքի ձևավորումը, կին տղա հարաբերությունը, տղու կերպարը, փոխել է մեր հայացքը դեպի մեր հայրենիքի, փոխել է մեր հայացքը դեպի այն process-ների, որը մեր 4 կողմն է կատարվում։ Ու այն ինչ մեր մոտ է կատարվում, նույն ձևի հոգեբանական եւ ինֆորմացիոն պատերազմի ինչ որ մաս է։ Արամ Տրոնյան, հաշվի առնելով այն, որ դուք շատ կարևոր բան ասացիք, այն որ միջին վիճակագրական մարդը օնլայնում ավելի շատ է լինում, քան օֆլայնում, այդ օնլայնն էլ իր բովանդակությունն ունի։ Այդ բովանդակությունը ստեղծում են էլի մարդիկ, ովքեր օնլայն են, մարդիկ, ովքեր միավորված են ընկերակցություններում տարբեր, տարբեր նպատակներով։ Նպատակներ կան, որ ասենք նեյտրալ են, կոմերցիոն ասենք թե։ Նպատակներ կան, որ դրական են մեր շահերի տեսակետից, հանրային շահերի տեսակետից, նպատակներ կան, որ դեստրուկտիվ են մեզ համար։ Եվ այստեղ շատ կարևոր է, երբ այդ միջին վիճակագրական մարդը, որ իր ձեռքում սմարթֆոնում եւ 15 րոպեից ավել առանց դրա չի կարողանա ֆիլտրել, թե դա ինչ է։ Առաջինը սենց կոպիտ բաժանում եմ ես անում, իհարկե այնտեղ ավելի բարդ կլասիֆիկացիա կա, բայց այնուամենայնիվ կարողանա զատել օգտակարը, նեյտրալը, վնասակարը, որովհետև այստեղ, այսպես ասենք, հոգեբանա պաշտպանական, գիգիենա կուզեք, իմունիտետ կուզեք, թե ուղղակի, եթե անցնենք ռազմական տրամաբանությանը, եթե այդ կոնտենտը ձևավորվում է հենց ռազմական տրամաբանության մեջ, այո, ապա նույն ռազմական տրամաբանությունն էլ ձեզանից ակնկալում է պաշտպանական միջոցներ, չէ՞։ Այսինքն, կոպիտ ասած, թունավոր գազ են բաց թողում, դուք պետք է ունենաք հակագազ։ Այո, օրինակ։ Ձեր վրա գնդակ են արձակում, դուք պետք է ունենաք զրահաբաճկում, շուտ թռնում են տարբեր բեկորներ, պայթյունից հետո դուք պետք է ունենաք թե զրահաբաճկում, թե սաղավարտ եւ այլն։ Ու այստեղ մարդու ունակությունները տարբերակելու հավատացեք, որ ասենք ավակ սերնդի մոտ բնական պատճառներով այդ ունակությունները ձեռք բերելն ավելի դժվար է։ Երևի թե կարիք կա դակարդական ծրագրի մաս սարքելը, հա, այդ ունակությունները կիբեր տարածքում կամ օնլայնում, հա, այսպես ասենք, վարքի, ասենք երեխաներին սովորացնում են, չէ՞, փողոցը որտեղ անցնել, որովհետև անվտանգ է։ Կարմիր լույս, կանաչ լույս, ինչ է կարելի, ինչ չի կարելի, բայց օնլայն տարածքում ինչ է կարելի, ինչ չի կարելի, մարդիկ չգիտեն։ Համեց։ Ու ես այնքան ուրախ եմ, որ դուք տենց կարևոր հարց եք բարձրացնում, որովհետև այսօր այդ հարցը չկա մեր հասարակության մեջ։ Ու դա ցավալի է, որովհետև դառնում է մենք այնտեղ խոցել ենք։ Իրականում դա ինչ որ մի քայլով չես կարող լուծես այդ հարցը, այստեղ խորքային աշխատանք է պետք։ Նայեք, կոգնիտիվ պատերազմի դեմ անհնար է պայքար տանել։
եթե թշնամին լուրջ աշխատում է քո դեմ, թշնամու դեմ հնարավոր չէ պայքար տանել։ Ասեմ ինչու, որովհետև նայեք, կոգնիտիվ պատերազմը ինքը իրականում շատ էժան աշխատանք է։ Դու ընդհանրապես անավելություններ ես անում, մարտական կամ ոչ մարտական նարատիվներ ես տարածում թշնամու դեմ ու վերջ, մեկ ես սպասում ես հասկանաս թե ինչ ռեակցիաներ եղավ, նորից ես վերլուծություններ անում ու նորից աշխատանք ես տանում։ Դա համեմատաբար թեժ պատերազմի հետ շատ էժան աշխատանք է։ Դրա համար պաշտպանվելը, երբ որ դու սկսում ես դրան պաշտպանվես, դու արդեն պարտվեցիր, որովհետև պաշտպանվելու համար դու պետք է էներգիա ծախսես, ռեսուրսներ դնես, վերլուծես, հասկանաս, դիմադրես, սա լուրջ աշխատանք է։ Դրա համար հենց սկսեցիր կոգնիտիվ պատերազմի դեմ պայքար տանես, արդեն պարտվել ես։ Ոնց կարող է պայքարել, օրինակ, Արևմտյան Ադրբեջանի նարատիվի դեմ։ Հենց սկսեցիր բացատրես, որ տենց բան չկա, դու արդեն մտար այդ սցենարի մեջ, այո, սցենարի մեջ ընկար, ու դու արդեն պարտվեցիր, որովհետև դու պաշտպանողական կողմ ես ընդունում։ Ես ասեմ դու հերքի։ Այո, դա ընդհանուր մանիպուլյացիան ունի 3 ուղղություն։ Առաջինը նպատակ, երկրորդը բռնություն, հոգեբանական բռնություն եւ երրորդը սցենար։ Հենց դու մտար սցենարի մեջ, դու արդեն պարտվեցիր։ Կարևոր չի ինչ դերում։ Ընդհանրապես կարևոր չի։ Հիմա այս ամենի դեմ պաշտպանվելուն դու պետք է ունենաս քո գլխավոր նարատիվը։ Կարող ենք ասել իդեոլոգիա, գաղափարախոսություն, ոնց ուզում եք անվանեք, բայց եթե մենք չունենք մեր գլխավոր ազգային նարատիվը, դու չես կարող պաշտպանվես հակառակորդի աշխատանքներին դեմ։ Ինչու, որովհետև մեր հակառակորդը այսօր մեր թշնամիները, ոչ թե մենք մի թշնամի չունենք, մեր թշնամիները շատ լուրջ են այս ոլորտին մոտենում, իրենք ունեն լուրջ մասնագետներ, որ դուք պատկերացնեք Ադրբեջանը, եթե աշխարհում կա top 10 PR կազմակերպություն, այդ 10-ից 5-ը աշխատում են Ադրբեջանում։ Ադրբեջանի PR-ով են զբաղվում։ Այդ PR-ի նպատակներից մեկն է հակահայկական աշխատանքը։ Դրա համար մենք պետք է հասկանանք, որ սա ինչ որ մի քայլով հարց չի լուծում։ Առաջի ամենակարևոր բանը դա ազգային գաղափարախոսությունն է, մեր ընդհանուր նարատիվն է պետք ունենանք։ Երկրորդը մենք պետք է հասկանանք ու գծենք մեր կարմիր գծերը։ Դրա համար մեզ անհրաժեշտ է այսօր ու շատ շտապ է անհրաժեշտ ունենալ հոգեբանական անվտանգության դոկտրինա։ Մենք պետք է հասկանանք մեր հասարակության հոգեբանական անվտանգությունով ով է զբաղվում, որ մարմինները պետք է զբաղվեն, երկրորդը ինչ կարմիր գծեր պետք է գծվի ու ոնց պետք է պաշտպանենք։ Սա այնքան կարևոր է, որ արդեն հոգեբանական պատերազմի մասնագետները գիտեն, որ եթե դու ուժեղ նարատիվային մարտական նարատիվներ ես տարածում, որը վերում է ուժեղ ստրեսի, 3-ից 5 տարի հետո այդ հասարակությունը ունենում է ֆիզիկական հիվանդություններ։ Ասենք 2020 թվականի պատերազմից հետո անցել է 6-րդ տարին, մենք հիմա արդեն տեսնում ենք բժշկական ստատիստիկայով, թե ինչքան երիտասարդացել են հիվանդությունները Հայաստանում։ Սա աշխատում է թշնամու դեմ, եթե դու կարողանում ես ճիշտ նարատիվներ տարածես, դա հոգեբանականից իջնում է ֆիզիկական ազդեցությունների վրա։ Հիմա այսքանը հասկանալով մեզ պետք է գաղափարախոսություն, պետք է ծրագիր ոնց է իրականացնել եւ պետք է արդեն աշխատանքներ։ Աշխատանքներից մեկը ու կարևորը դա մեդիա գիգիենան է։ Մեդիա դաշտում, որտեղ պետք է հասկանալի լինի սահմանները։ Այսօրվա մեդիա դաշտում 80 սոցմեդիայի եւ ընդհանուր մեդիայի 80% կոնտենտը սինթետիկ է դարել։ Դուք ասեցիք կան խմբեր, որոնք ձևավորում են այդ նարատիվները, ես դες ավելին կասեմ, վերջի 2 տարվա մեջ արդեն խմբերը չեն ձևավորում, արդեն հարստական բանականությունն է դառնում։ Ավելի օպտիմալ, արդեն կան տեխնոլոգիաներ, արհեստական բանականության խմբեր, որոնք իրենք են հետազոտում դաշտը, հասկանում են միմիկրացիա են անում մտածելակերպին թշնամու, այդ միմիկրացիային համապատասխան արդեն ձևավորում են կոնտենտը, ու դու որպես սովորական մարդ ոչ մի անգամ չես կարողանա հասկանաս։ Տայվանը հատուկ զորամաս ունի, որը փնտրում է այդ սինթետիկ կոնտենտը ու հատուկ օրենքով իրանք մերկաներ են տալի, իդենտիֆիկացնում են սինթետիկ կոնտենտը։ Դրանից բացի մենք պետք է կարողանանք փոքրուց դպրոցից երեխաներին սկսենք մեդիա գրագիտության դաստիարակություն տանք։ Մենք պետքա մեդիա գրագետ դառնանք, դա պետքա դառնա գիգիենայի, ֆիզիկական գիգիենայի կարևոր մասը։ Մարդիկ պետք է կարողանան հասկանան մանիպուլյացիան ոնց տարբերել։ Դուք ասում եք տարիքով մեծ մարդկանց մասին, ես ձեզ ավելի ցավալին բաներ ասեմ։ Տարիքով երիտասարդ
մարդիկ, երեխաներն են հիմա խոցելի դարել, որովհետև եթե դու կարող ես լրատվականը կառավարես, բայց բա խաղերը, on-line խաղերը ոնց կառավարես, որտեղ նույն ձևի նարատիվային հոգեբանական պատերազմի ինստրումենտներ են օգտագործում։ Այս խնդիրը ընդհանուր խորքային է, բայց որ չբարդացնենք, ես ուզում եմ մի քանի խորհուրդներ տամ հենց այդ գիգիենայի մասին, եթե կարելի է։ Նայեք, ոչ թե մենակ social engineer-ները դա մարդիկ են, որոնք ծրագրավորում են այս ամենը տարածում են, ոչ թե իրենք են մենակ տարածում եւ մենք էլ ենք տարածում։ Մենք դարել ենք այսօրվա մեդիայի մաս, մենք ոչ թե ակտիվ մեդիա ուտողն ենք, մենք եւ հենց այդ մեդիան տարածողն ենք։ Մատակարարող ենք նաեւ, այո, ու հիմա կարևոր բան, երբ որ ինչ որ նորություն եք կարդում կամ ինչ-որ YouTube-յան ալիքում վիդեոռոլիկ նայեցիք ու դա ձեր մեջ էմոցիա ծագեց ու ձեզ թվաց թե ոչ մեկը չգիտի այսօր դուք հենց հիմա պետքա տարածեք որ ուրիշներն էլ իմանան ես մի հետաքրքիր մեթոդ եմ խորհուրդ տալի կանգնեք ու ձեր գլխի մեջ մինչև 10 հաշվեք եթե 10 հաշվելուց հետո դուք զգաք որ պետք է տարածել օքեյ տարածեք բայց եթե 10 հաշվելուց հետո դուք կհասկանաք որ սրա անհրաժեշտությունը չկա, պետք չի տարածել դա, որովհետև դուք դառնում եք հենց այդ մանիպուլյացիայի ինստրումենտներից մեկը։ Դրանից բացի շատ կարևոր է աղբյուրները հասկանանք, որովհետև շատ դեպքերում այսօր հենց այդ fake news-ը տարածվում է ոչ իրական մարդկանց միջոցով։ Եթե վերնագիրը ինչ-որ էմոցիոնալ վերնագիր է ու մեջի կոնտենտը հենց այդ վերնագրի հետ չի համապատասխանում, սա արդեն ոչ թե հաճախ է, ընդհանուր ինֆորմացիոն կոնտենտ է սենց դարել։ Թվում է թե ինֆորմացիան շատ է, բայց երբ որ ուզում ես ինչ-որ մի բանի մասին նորություն կարդաս, չես կարողանում գտնես, որովհետև նորությունները իրենք շատ քանակով արդեն սինթետիկ են դարել։ Սինթետիկը դա նշանակում է, երբ որ արհեստական բանականությունն է գեներացվել։ Դրա համար ես շատ եմ խորհուրդ տալի լուրջ մոտենալ այս հարցին, սրան մոտենալ որպես fast food-ին։ Մենք հասկանում ենք, չէ՞ որ fast food-ը որակով ուտելիք չէ։ Ասենք երբ որ դու տանն ես ուտում, այդ ուտելիքը ավելի որակով է։ Մենք սենց ենք, չէ՞, ընդունում մեր ֆիզիկական անվտանգության մեկ կարելի է, բայց մշտական, իհարկե, կարելի է նստել, չգիտեմ, ռիլսեր նայել սոցցանցերում, բայց երբ որ դու ամեն օր ես դա անում, դա արդեն վնաս է։ Նույնն էլ fast food-ը, սրան պետք է նայես որպես fast food։ Մյուս խորհուրդը, որ ուզում եմ տամ, մեր հասարակությունը արդեն սովորացել է կոնտենտը ընդունել վիդեոյի միջոցով։ Մանավանդ կարճ վիդեոների միջոցով։ Սա շատ վտանգավոր բան է, որովհետև մենք վիդեո կոնտենտ լսելու ժամանակ չենք վերլուծում։ Մեր նեյրոցանցերը միանգամից սա կուլ են տալի ու ինքը նստում է խորքային ու հենց որ պետք է գալի որպես սիգնալներ մեզ ուղարկում է հաստատելով այն ինչ մենք կարդացինք կամ ուրիշ տեղ հաստատեցինք։ Սա մեր կոգնիտիվ շեղումների սիգնալներից մեկն է։ Տերմինը եկել այդպիսի կոչվում է վերնագրային մտածողություն։ Այո։ Նու մենք մարդկությունը արդեն մակերեսային է դառը, մենք խորքային Թվիտային շատ ճիշտ բան ասիք։ Վերնագրային մտածողություն եւ ռիլզային վիզուալ, այո։ Ու հիմա նայեք, երբ որ մարդիկ հասկանան, սա պետք է դառնա Հայաստանում եւ ձեր միջոցով եւ մեր մասնագետների միջոցով պետք է դառնա տրենդ, որ մենք մեր հասարակությանը բացատրենք, որ վիդեոյով կոնտենտ ստանալը դա անորակ է։ Դու այդ կոնտենտը չես վերլուծում, փորձեք կարդալ։ Ինչքան մարդ շատ է կարդում, կարդալով է ինֆորմացիան ստանում։ Մեր գլխի նեյրոնային ցանցերի յուրահատկությունը նենց է, որ դու ստիպված սկսում ես վերլուծել, կամ էլ կարդալու ժամանակ ինչ որ մի բան եթե չհասկացար, նորից ես կարդում, կամ փորձում ես ուրիշ տեղ հաստատես հենց այդ քո կարդացածը։ Այսա պետք է մենք սկսենք բալանսավորել մեր մեջ, որովհետև այս վիդեո կոնտենտի քանակը, որ քանի որ շատ է շատացել, սա մանիպուլյացիան ինստրումենտ է դառնում։ Բացի սրանից մենք մեր ուշադրությունը արդեն 15 վայրկյանից ավել չենք կարողանում ինչ-որ մի բանի վրա ուղղենք։ Ինչ ենք ուզում բա մեր երեխաներից։ Երբ որ մենք հենց այդ նույն օրինակն ենք մեր երեխաներին տալի, մայրիկը երեկոյան երեխու վրա ջղայնանում է, ասում է հեռախոսի մեջ մի մտի, գնա դասերն արա, այդ ժամանակին ինքը հեռախոսի մեջ է։ Սա գիգիենայի հարց է, ու այս գիգիենայի հարցը եթե չլուծենք, մենք ունենալու ենք ապագայում ֆիզիկայի պրոցեսներ,
Ֆիզիկական մարդիկ հիվանդանում են արդեն։ Սա շատ լուրջ հարց է, որը պետք է հոգեբանական անվտանգության դոկտրինի մեջ ձևավորվի, ու լուծումները այնտեղ մենք պետքա ձևավորենք։ Եթե սրանով չզբաղվենք, դրա համար է այսօր արդեն տենդենս դառել, որ ամբողջ աշխարհում օրենքներ են ընդունում, որ մինչև 14 կամ պետություններ, որտեղ մինչև 16 տարեկանում արգելում են սոցցանցերը։ Ֆրանսիայում, եվրոպական շատ պետություններ այսօր հիմա այդ հարցով այնտեղ կան իրենց դրա մինուսները ունի, իհարկե մենք հիմա այնքան տարբեր մետա աշխարհի մեջ ենք, որ օրինակ մեսենջերները հիմա չգիտես դա սոցցանց է, թե սոցցանց չէ։ Telegram-ը դա սոցցանց է, թե չէ։ Այսօր Telegram-ը լիովին սոցցանցի ֆունկցիա է կատարում, բայց ինքը մեսենջեր է։ Խաղերը դրանք սոցցանց են, թե սոցցանց չեն։ Ինչ անես այնտեղ։ Խաղերի միջոցով մարդկանց գաղափարախոսությունն են փոխվում։ Այսօր խաղերի միջոցով ռեֆլեքսային մեթոդը, որ ամենաուժեղ նարատիվ տարածելու մեթոդն է, տարածում է խաղերի միջոցով։ Հիմա մենք պետք է այդ հարցերով զբաղվենք, եթե սկսենք զբաղվել, շատ բան կփոխվի, որովհետև ես գտնում եմ, որ մեր հասարակությունը շատ լավ ու որակային հասարակություն է։ Կարող եմ հաստատել ինչ եմ տենց կարծում։ Նայեք, մեր դեմ վերջի 6 տարվա մեջ տարբեր կոգնիտիվ պատերազմի դպրոցներ են աշխատում։ Արևմուտքի, արևելքի, հյուսիսից, հարավից, ով ասես մեր դեմ էքսպերիմենտներ չի անում վերջի 6 տարվա մեջ։ Բայց այդ էքսպերիմենտները ոչ մի արդյունքի չբերեց։ Օրինակ, արդեն 4-5 տարի է նարատիվ է տարածվում արցախցի, հայաստանցի քաղաքացիական պատերազմ ստեղծելու գաղափարի 4 կողմ, բայց չի ստացվում։ Ինչու, որովհետև մեր հասարակությունը, որովհետև մեր ազգը քաղաքակրթական հին ազգ է, որը այնքան բաներով է անցել, այնքան գենետիկական հիշողություն ունի, որ ինքը կարողանում է կարմիր գծերը իր համար ձևավորել։ Այսօր մեր հասարակությունը անհրաժեշտություն ունի ուղղության։ Եթե մենք սկսենք մեր հասարակության հետ աշխատել, մեր ազգային գաղափարախոսությունների հետ աշխատել, շատ հեշտ կփոխվենք, որովհետև մենք համեմատած ուրիշների շատ ուժեղ ենք։ 6 տարվա մեջ մենք չստացանք իրավիճակ, երբ որ ունենանք մասսայական ալկոգոլիզմ։ Ռուսաստան այսօր խնդիրը ավելի բարդ է իրենց մոտ դառել, ալկոգոլիզմի քանակը երիտասարդացել է, անորակ խմիչքի քանակն է շատաց, մեր մոտ դա չեղավ։ Սա նշանակում է, որ մենք ունենք որակով կապիտալ, բայց այդ կապիտալի հետ աշխատանք է պետք տանել։ Եթե մենք չպաշտպանենք մեր հասարակությանը, մենք վաղ ունենալու ենք ավելի լուրջ խնդիրներ։ Դե իսկ լավագույնը այս խնդիրները կարող է լուծել հենց պետությունը, որպես այդպիսին։ Առանց ինստիտուտների այս խնդիրը միայն էնտուզիաստներով չի լուծվում եւ ես շատ օգտակար եմ համարում այս խոսակցությունը, պարոն Տրոնյան, մեր ունկնդիրները նաեւ պետական մարմինների համապատասխան աշխատակիցներն են, որոնք այս հարցերի շուրջ մտածելու լրացուցիչ առիթ ստացան, նաև շնորհիվ ձեզ, ինչի համար շատ շնորհակալ եմ։ Ձեզ է շնորհակալություն։ Մինչ նոր հանդիպում եւ ամենայն բարիք։ Ամենք զրուցեցինք մեր գործընկեր սոցիոլոգիայի գիտությունների տեխնացու եւ կոգնիտիվ հոգեբանական պատերազմների հարցերով փորձագետ Հայկ Տրոնյանի հետ քննարկեցինք մի շարք հարցեր կապված հանրային հոգեբանության պաշտպանության, այս հիբրիդային պատերազմի պայմաններում մեդիա գրագիտության, մեդիա հիգիենայի հարցերի շուրջ։ Այսօր թերևս այսքանը հարգարժան տիկնայք եւ պարոնայք, կհանդիպենք արդեն կիրակի օրը, կիրակնօրյա լրատվական վերլուծականի շրջանակներում, խաղաղություն եւ բարի նույն ձեզ։